Հարգելի խորհրդարան, ազգային ժողովի հարգելի նախագահ, մեզ ներկայացված օրենսդրական նախաձեռնությունների փաթեթի վերաբերյալ ունեմ իմ տեսակետը և հիմա փորձում եմ շարադրել, բայց միջև շարադրելը պարոն Բագրատյան, ասեմ, որ հենց այդ նկատառումներից ելնելով ես դեմ եմ քվեարկել այդ արտոնություններ տալուն Դիլիջանի միջազգային դպրոցին։ Իմ քվեարկությունը այլ դեմ, իմանալով, որ դա լինելու է այդպես։ Հիմա ասեմ իմ մտքերի շարադրմանը։ Մեր տարբեր գործընկերներ բազմաթիվ նկատողություններ արեցին, իրենց դիտարկումներ արեցին, առավելևս այն, որ ես համոզված կողմնակից եմ, հարկային արտոնություններ հասկացողությունը դարձնել հասցեական։ Այսինքն, երբ որ պետությունը որևէ մեկին ուզում է աջակցի, պետություն ու սուբյեկտ, որին ուզում է աջակցի, կապը պետք է լինի ուղղակի անմիջական։ Այսինքն, վճարեցիր, հետ վերադարձվեց։ Հետ վերադարձման պայմաններում մարդը պարտավորվածություն ունի, սուբյեկտը պարտավորվածություն ունի, պետությունը իրան հետավերադարձել իր վճարած հասարորեն քեզ օժանդակում։ Սա մոդելը, որի համոզված կողմնակիցն եմ։ Երբ որ տալիս ենք արտոնություններ, ասում ենք հիմա դու այս բաները չվճարես, մեր իրականության մեջ վերջում ենք տեսնում ենք համատարած անօրինականություններ, համատարած օգտագործում այդ հնարավորության, հետագայում էլ այդ ամենը տեղափոխում է դատախազության տիրույթ ու սկսում է այն ինչի մասին հետո թերթերը բավական մեծ հաճույքով հոդվածներ են գրում։ Պարոն Միրոմյան, ուրեմն ասեմ հետևյալը, որ ձեր ելույթի մեջ մի քանի բան դուք հիմնավորում բերեցիք օրինակի համար։ Ես չեմ խոսա սահմանամերձ ցամաքներին տրվող արտոնությունների մասին, տալիս եք, փորձում եք, դա լավ եք անում։ Խոսում են փաստաթղթերի մասին, որը վերաբերում է ողջ տնտեսությանը։ Առաջինը, դուք ասացիք, որ անցումը կատարում է էլեկտրոնային եղանակով դուրս գրված ապրանքային հաշիվներին։ Եվ ասացիք, որ եթե էլեկտրոնային եղանակով փաստաթղթերի դուրս գրման ընթացքում հանկարծ ծագեն խնդիրներ, հա, այսինքն ծրագրային խափանում կամ ինտերնետ կապի խափանում, կառավարությունը կընդունի համապատասխան որոշում, թե ինչ անել։ Հիմա է պետք ընդունել այդ համապատասխան որոշումը, հետո մարդկանց չկանգնացնել փաստի առաջ։ Հիմա պետք է ընդունել այդ որոշումը, թե ինչ անում այդ դեպքում, եթե խափանում էլեկտրոնային կապը։ Առաջինը, երկրորդը, դուք ձեր հիմնավորման մեջ եկամտահարկի նվազեցում հիպոթեքային վարկի տոկոսի հետ կապված նշեցիք, որ դրանով փորձում եք ակտիվացնել շինարարությունը և շինարարությունը որպես, ասենք, համակարգաստեղ, համակարգաստեղծ ճյուղ իր հետևից կտանի նաև տնտեսական զարգացման որոշակի էլեմենտը, հնարավորություն կտա զարգացման։ Իհարկե համաձայն եմ, առավելես ոչ միայն համաձայն եմ, այլ նաև կողմնակից եմ։ Չեմ ուզում վերադառնամ ու անդրադառնամ իմ տված հարցին, թե ոնց էին, ասենք, հանճարեղ տնտեսագետները, իրանց հանճարեղ տնտեսագետ համարող մարդիկ համարում, որ շինարարությունը փուչիկա, որը փչվել է։ Սակայն ասեմ հետևյալը, ովքեր են շահառուները այդ տրված հնարավորության, արտոնության, կոնկրետ շահառուներն ովքեր են լինելու։ Որտեղ եթե խոսքը գնում միայն, ասենք, կառուցապատողների մասին, ովքեր որ, ասենք, հնարավորություն կունենան, ասենք, ինչ-որ չափով ավելացնել, հա, իրենց կողմից չիրացող բնակարանների ծավալը, կամ եթե խոսքը գնում բանկերի մասին, որտեղ որոնց հաշվեկշիռներում արդեն արկա են, ասենք, այն շինարական կազմակերպությունների կողմից իրենց վարկերը չվճարելու պատճառով հավաքված գույքը, ապա կարծում եմ, որ, ասենք, շատ սեղմել եք սեգմենտը, դա թիրախավորված օգնությունա կոնկրետ ինչ-որ համակարգերի։ Եթե ուզում եք դա անեք, արեք համատարած, ընդհանրապես հիպոթեքային վարկի, հա, հիպոթեքի տոկոսը պակասացեք եկամտարկից բոլորի համար և ոչ միայն կառուցապատողների, դա նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հավիրեմ։ Ինչը վերաբերում է ավելացած արժեքի հաշվանցմանը, հա, ավելացած արժեքի հետ, ընդհանրապես ավելացած արժեքի հասկացողության հետ, մեր խորհրդարանը ստեղծել է բազմաթիվ խնդիրներ իր օրենսդրական գործնայությամբ ու առաջնորդելով նրանով, որ, ասենք, որոշակի նկատառումներից ելնելով անընդհատ այդ հարկատեսակի վրա, այսպես ասեմ, հա, կամ հարկատեսակի հետ արվել են գործողություններ, որպեսզի ապահովեն պետական մուտքերը, ավելացած արժեքի հարկի տեղափոխում սահման, երբ որ ընկերություններին ստիպեցին ֆինանսավորել, վարկավորել պետությանը մինչև իրացման ավարտը, օրինակի համար, որի ներկայացնող Արմեն Ալավերդյանը ես ընդամենը ժամանակ տվեցի մի հարց, ասելով, որ պարոն Ալավերդյան, եթե դուք ասում եք ու ընդունում եք, որ այդ սահման տեղափոխելը խոսում է ձեր կողմից
վարչարական անճարակության դրսևորման մասին, այսինքն դուք չեք կարող այդ շղթան մինչև վերջ հասցնել, ասեք դրա մասին, ինքը գլխով արեց, ասեց այո, հիմա փորձենք հիմա հետ գալ։ Ինչի համար եմ ես ելույթ ունեմ, ես ելույթ ունեմ նրա համար, որ հասկանալա պետք, որ Հայաստանի Հանրապետությունում էական փոփոխություն է տեղի ունեցել։ Ու այդ էական փոփոխությանը դուք պատրաստ չեք։ Այդ էական փոփոխությունը կանոնա նրանում, որ հունվար 2-ին մենք հայտնվում ենք լրիվ այլ տնտեսական միջավայրում։ Եվ այդ տնտեսական միջավայրին դուք ընդհանրապես պատրաստ չեք ու չեք պատրաստում մեր տնտեսությունը։ Մենք հայտնվում ենք մի միության մեջ, որը կոչվում է Եվրասիական տնտեսական միություն։ Եվ այդ միության մեջ չգիտեմ ոնց ենք հայտնվում, որպես հայտնում ենք որպես մրցակցային որոշակի ռեժիմ, մրցակցային որևէ ռեսուրս ունեցող միավոր, ասենք հայկական տնտեսական միավորները, թե հայտնում ենք որպես աղքատ բարեկամի կարգավիճակով։ Ինչու եմ սա ասում։ Ասում եմ նրա համար, որ մի քանի դրական եւ մի քանի բացասական բաներ կան, բլոկներ կան այդ միությանը անդամակցելով։ Հիմա ձեր գործնայությունը, կառավարության գործնությունը պետք է առաջերտին ուղղված լինի, որ այդ բացասականները մինիմիզացնի հնարավորին չափ։ Եվ հնարավորություն տա դրականները մաքսիմումի հասցնի։ Բացասականներից մեկը հենց հիմա ձեզ նշեմ ու հիշեք, ասենք մայիսին խոսանք կամ ապրիլ ամսին, հա՞։ Հունվար 2-ին հայկական աշխատանքային ռեսուրսը նույն իրավական կարգավիճակն է ստանում այդ տնտեսական տարածքում ինչ-որ տեղի աշխատողը։ Եվ այդ իրավական կարգավիճակը ստանալու պարագայում կարող է տեղի ունենալ վակուումային էֆեկտ։ Այսինքն հայկական տնտեսական ռեսուրսը, աշխատուժը, հա, շատ արագ կարող է հայտնվել այդ տարածքում, ինչ որ տեղի ունեցավ Մերզբալթյան երկրներում։ Մերզբալթյան երկրներում Եվրոմիությունը ընդունելուց հետո այն պահին, երբ որ հաստատվեց, որ Մերզբալթյան երկրների բժշկական դիպլոմները անցնում են եվրոպական երկրներում, մի 1.5 տարի հետո Մերզբալթյան երկրներում օրը ցերեկով մոմո պտի նորմալ բժիշկ մանգայր, այդ բոլոր բժիշկները Իռլանդիայում, Անգլիայում, Ֆրանսիայի պետական հիվանդանոցներում էին, որտեղ աշխատավարձերը 5.5 անգամ ավելի բարձր էր։ Հիմա մենք այդ վտանգի առջ կանգնացենք։ Հաջորդը, մենք մտնում ենք այդ տնտեսական միությունը, տնտեսական միություն մտնելուց առաջ պետք է մտածենք, մենք ինչ ենք մտնում առևտուր անելու համար, որ ընդդեմից բամբերենք ծախենք, թե մտնում ենք նրա համար, որ մեր ստեղծած Հայաստանում ստեղծած նոր արժեքը կարողանանք իրացնել այդ շուկաներում։ Իհարկե առավելությունը կան մնում, որ այդ շուկաները մեր համար բացում են, մենք այդ շուկաներում կարողանունենք իրացնել մեր արտադրանքը, բայց ո՞ր արտադրանքն ենք իրացնելու։ Դուք ձեր ելույթի ժամանակ ասացիք, որ 5,500 ավելացած արժեքի հարկ վճարող կա, որին 6,000-ին է վերաբերելու առաջի փուլում ես հաշվանցումը։ Հիմա մի հատ ուրիշ բան կասեք ձեր եզրափակիչ ելույթում, հա, այդ 5,500-ից ավելացած արժեքի հարկ վճարող, քանի՞ն են արտադրական ձեռնարկ, քանի՞ն են նոր բան ստեղծում, հանեք էլ այդ առևտրով զբաղվող հիմնարկների թիվը։ Առևտուրը որևէ նոր բան չի ավելացնում, առևտուրն ընդհանրապես վերաբաշխում է։ Հելու մի հատ ինձ ասեք, այդ դեպքում քանի ձեռնարկություն է Հայաստանում, որը որ նոր հավելյալ արժեք է ստեղծում։ Այդ ձեռնարկությունը դա պետք է աշխատել։ Շատ շտապ հիմա պետք է գործողություններ իրականացնել, կառավարությունը պետք է մտածի նրա մասին, թե ոնց անի, որ Հայաստանի թեթև արդյունաբերության զարգացման նոր շունչ տա, որովհետև այդ շուկաները, որի մասին մենք խոսում ենք, թեթև արդյունաբերության արտադրանքի լրջագույն շուկաներ են իրացման։ Կոշիկի, տեքստիլի, չշարունակեմ ասենք, ասենք տասնյակ բաներ, ամանումներ կան։ Ինչ եք անում այդ ուղղությամբ, ոնց եք պատրաստում ես մեր տնտեսվարողներին։ Հաջորդ հարցը դա, մեր հիմնական գյուղատնտեսական գործնական արդյունքը, հիմնական վերամշակման, դա հայկական կոնյակն է։ Այդ ակցիզային քաղաքականությունը որ կիրառեք հայկական կոնյակի վրա, մրցունակ եք դարձնում մեր կոնյակի շուկաներում։ Ոչ, այդ ակցիզային քաղաքականությունը որ կիրառեք մեր կոնյակի վրա Հայաստանի Հանրապետությունում, մեր կոնյակը, մեր տեղական արտադրանքը, որը որ գյուղատնտեսական գործնական համար հիմնական թիրախն է, եւ խաղողագործները, եւ վերամշակումը, դուք դարձում եք ոչ մրցունակ։ Հենց մենակ մի բանի համար, որ կոմպլեկտացիայի վրա դուք կիրառում եք ակցիզ, ոչ մրցունակ եք դարձնում այլ ընկերությունների արտադրանքների համեմատ։ Այսինքն ինչ եք անում, լավություն եք անում ուրիշ երկրների արտադրողներին, թե ինչ եք անում, չեմ հասկանում ես դա։ Դրա մասին է պետք հիմա մտածել, դրան է պետք ուղղել ձեր հիմնական ջանքերը, որովհետեւ դուք եք կառավարությունը, որը որ պետք է ուղղորդի տնտեսությունը, որովհետեւ եթե որևէ բան չանենք, մենք վերջում էլի կանգնենք կոտրաստ աշտակի առաջ։ Մի 2 տարի հետո մենք նայելու ենք, տեսնենք, որ մենք էլի վերածվեցինք, այս անգամ արդեն ռուսական կամ ղազախական ընկերությունների համար այդ միկրոսկոպիկ շուկայում մենք որևէ բան չենք կարող, մենք նոր բան չենք կարող ստեղծենք։ Սրա մասն է պետք մտածել։ Իսկ ինչը վերաբերում է ցանկությունների, որը որ արտահայտել եք, ես հետևյալ կարծիք ունեմ։ Ցանկացել եք, ասենք, ավելի լավ, բայց կլինի ոնց որ միշտ։ Այդ հղում եմ անում ողորմածիկ Վիկտոր Չերնամիրձին։ Խացելիկ ակսիգդա, պալա, խացելիկ ակլուչը, պալուչես ակսիգդա։
Դրա մասին խոսանք մի վեց ամիս հետո, երբ որ կիրառական պրակտիկա կունենաք։ Շնորհակալություն։